Բան Ավինյան, տեսեք, դուք սա հիմնական հարցը չէր։ Դուք խոսում եք Երևանի բարեփոխումների մասին, թվարկում եք ձեր կատարած աշխատանքները, նաև ասում եք ռեկորդը մյուս քաղաքների նկատմամբ, բայց քաղաքների չէ, կատարված աշխատանքը քաղաք մյուս քաղաքների նկատմամբ չէ, Երևանի կատարված աշխատանքների նախկին տարիների։ Հա, շնորհակալություն։ Բայց մենք ունենք անվտանգության խնդիր, պարոն Ավինյան, դուք տեղյակ եք, որ Հայաստանի թշնամական պետությունից, Ադրբեջանից հայտարարում են, որ իրենք Երևանը իրենցն է, իրենք գալու են դա վերցնեն, իհարկե դա մենք բոլորս գիտենք, բացարձակ սուտ է եւ կեղծիկ, բայց հաշվի առնելով Ադրբեջանի ռազմական ագրեսոր նկարտումները, ինչպես եք դուք պատկերացնում երևանցիների անվտանգությունը, ինչպես եք այս անվտանգային լուրջ խնդիրների ֆոնին պատկերացնում քաղաքացիների, երևանցիների ապագա կա ապագան։ Ես կարող եմ ասել հետևյալը հարցի վերաբերյալ։ Նույնիսկ անվտանգային խնդիրների պայմաններում, նույնիսկ պատերազմի պայմաններում կյանքը պետք է շարունակվի եւ մենք պետք է շարունակենք աշխատել եւ այս պայմաններում շատ ավելի մեծ ծավալներով աշխատել։ Ինչ վերաբերում է անվտանգության հարցերին, հենց բուն ես կպատասխանեմ Երևանի քաղաքապետարանի եւ այն գործառույթների տեսանկյունից, որ ունի Երևանի քաղաքապետարանի եւ վարչական շրջանները։ Մենք վարչական շրջանները համատիրությունների հետ համատեղ իրականացրել են մեծածավալ աշխատանքներ ապաստարանների մաքրման հետ կապված եւ ամեն վարչական շրջան, իհարկե չեմ կարող ասել, որ ամբողջությամբ այս խնդիրը լուծված է, բայց ամեն վարչական շրջանում էականորեն ապաստարանների վիճակը բարելավվել է եւ ապաստարանային մեր ֆոնդը, կարելի ասել, մենք շարունակաբար նաեւ այն շին բարեկարգման աշխատանքներում, որ ունենք, օրինակ մանկապարտեզներ, ունենք պոլիկլինիկաների վերանորոգումներ, հիմնանորոգումներ, այդտեղ միշտ նախատեսում ենք ապաստարաններ։ Այսինքն Երևանի քաղաքապետարանը իր տեսանկյունից այն ինչ պետք է անի, անում է պատշաճ ժամանակին եւ հենց ավալով, որը որ պետք է անի։ Իսկ ինչ վերաբերում է անվտանգային խնդիրներին, անվտանգային խնդիրները միշտ եղել են եւ ամենայն հավանականությամբ անվտանգային խնդիրները մենք դեռևս ինչ որ մի տևական ժամանակ ունենալու ենք, բայց դա նշանակում է, որ մենք ավելի շատ պետք է աշխատենք եւ ավելի պատրաստ լինենք բոլոր հնարավոր սցենարներին։ Իսկ ընդհանուր առմամբ որևէ այլ գործառույթ Երևան քաղաքը այս առումով չունի։ Ինյան, դուք նաև իշխող կուսակցության վարչության անդամ եք եւ այդ երկու մեր վարչության նիստից ես իջնեմ եւ ասում եմ, պարզապես այլևս դուք չեք կարող եք տալ։ Պարզապես դա այլ տեղի չի ունենում, վարչության նիստեր եւ ասուլիսներ։